Bakanlığın, nasıl? Պանդրան, դատարանը ձեզ նախած զուշացում են որի սայտարարում, դատական իստի կարգը խախտելու համար։ Ապաց խանդրանը չէ։ Ես տով համբերություն ունեմ, բայց իմ համբերությունը խնդրում եմ չարաշահեք։ Պարոն Արագյոզյան, ես որդորում եմ ձեր պաշտպանյալին կարգի հրավիրեք, որպեսզի դատարանը ծայրահեղ քայլերի չգնա։ Ասում եմ, որպեսզի դատարանը ծայրահեղ քայլերի իրավացության սահմաններում ամեն դեպքում դատարանի մասին։ Ես կասեմ, որ դերը դրեք միկրոֆոնը։ Բարսեղյան, դերը դրեք միկրոֆոնը։ Աշխատողների կարգի հրավիրը, որպեսզի հայ ժողովուրդը կարող է ինքնավարություն չունենա։ Բազմում անդամները, Բարսեղյան, միկրոֆոնը դերում է։ Դատավարության հարգելի մասնակիցներ, դատավարությանը մասնակցող անձին, վերջին անգամ զգուշացնում եմ, եթե տեղից սրանից հետո բացականչություններ կլինեն առանց իմ քույրության, տեսեք ինչ եմ ասում, չեմ արել, բայց կանեմ։ Միկրոֆոնները կկարգադրեմ հավաքել, տեսեք չեմ արել, բայց կանեմ, դուրջ եմ ասում, որտեղ աշխատել չի լինի մեզ պայմանը։ Դուք ձեր նկատմամբ բանարգալից վերաբերում զգում եք էստեղ։ Պետք է տեսնենք իմ կարծիքը։ Հայ արդյունք նկատմամբ բանարգալից վերաբերում։ Նորից եմ ասում։ Բանարգալից չխոսեք։ Եթե ես բառալի չեմ տալ, ես նախած հուշացնեմ, պարտավոր եմ ապահովել դատական իսկի կարգը, ինչ անում եմ, պարտավորությունը։ Դատական իսկի կարգը ապահովել չի նշանակում ապահովելու։ Ես ասում եմ, եթե նման ոչով շարունակվի, ես կարգադրելու եմ, որպեսզի հավաքեմ բոլոր խոսափողերը։ Ոչ մեկը չի զրկվելու խոսելու իրավունքից, դա ես իմ երաշխավոր եմ, ով դատարանից թույլտվություն կհարցնի խոսելու, խոսափողը կմոտիկացվի, կխոսի, տեսեք այդ առաջը։ Ես արդեն ասեցի, կտրում եմ ինձ մի դրդեք ծայրահեղ քայլերի։ Բայց հողորտալու ոչերը նախ հարի չի դատավորին, սա մեր, երկրորդը, առանց եթե անտեսել եք մեր բոլոր միջնորդությունը, հարձակես, կատարված միջնորդությունը, այմանապոզված տասետին սանարդիրոքել այդ դիմորիրոքել ասիրոք տասում մտարեզանիս, եվ դրանից անձիճապես հետորը իչ ներյում էտա, որ նույն այդ դիմորների հետ պարայանդիսներին ստանում զարձ, ինչի Հապունի ձեր ասաց ես ունվ այս արձին։ Բայց ինչ եմ ինչ կապունի։ Ձեր ասաց ձեր իմ ես պային կննարկով արձին։ Ինչ է արել, եմ ինչ կարանի։ Նա արդեն հերձը բավաճան, ենչ եմ արձես արձում մինանից, դե ոտ է հետես է դրա բավաճանությու Հավե չարլանդիմ, հան։
Մարդիկ կարծիք հայտնել իրավունքն ու դուքելուն եք, հիմա ձեր կարծիքս է։ Այդ մարդան դուք եք տվել ազատորեն շրջել, իսկ մեզ ապահովնաբար այս բոլոր տղաների Ոտ ու վիրավորում եք մեզ, ուր է ձեր եք դեսում ձեր ինասիրությունը, արժանապատվությունը, եկ ասում եք մենք կկացուն ենք այժը ովրդի վրա, հայտանում ասիրությունը, որը հիմնված պետք ալինի փոխադարձ արգանքի վրա։ Իմ կարծիքով ինձանից պետք ալ որ զգալ կա, բոլորը։ Ես առանց ես չեմ հոխորդում ոչ սպառնում եմ, եթե աշխատանքային մթնոլորտ ստեղծվեց, պարտավոր եմ իմ ասածը իրականություն դարձնել, իմ ասեմ, ի՞նչ չեմ ուզում։ Որովհետև այսպես ինձ հարմար է եւ ճիշտ է աշխատել։ Սա մասամբ դավարանի կնմանվի, եթե քննեք ապստամբության գործը։ Եթե քննեք ապստամբության գործը, մենք դեր ենք ապստամբության մեջ, որպես կողմ, որպես ներքնակամարտության կողմ, ապստամբ կողմ, դրանք մասնակցեն դատավարությանը, մասամբ նման կլինի դատարանին։ Իսկ ինչ այսօր կատարվում է, հաշվի առդար է։ Ես անձամբ ես ձեզ եմ դատախազներ իրենից չեմ տարբերում։ Ավետիսյան, ռազմակերպները ողակի որ ասում են, անձամբ ասացի, ավանսով եք ձեզ վերևս ասում։ Չեմ ուզում, շուտով դա չի լինի։ Չեմ ուզում հակառակ